Միջանցքային դրամաբանության հարցեր Հայաստանը չի քննարկել եւ չի քննարկելու։ Հայկական ժամանակօրաթերթի հետ զրույցում ասել է փոխվարչապետի պաշտոնակատար Մհեր Գրիգորյանը, անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հայտարարությանը, թե Զանգեզուրի միջանցքի հարցում արդեն կան լավ արդյունքներ։ Գրիգորյանը տարածաշրջանային տրանսպորտային ապահովշրջապակման վրա աշխատող Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան աշխատանքային խմբի անդամ է։ Հարցին այսօր ազգային ժողովի ճեպազրույցների ժամին անդրադարձավ իշխող Իմքայելը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, խորհուրդ տվեց մեջբերել ոչ թե Ադրբեջանի, այլ Հայաստանի ղեկավարի հայտարարությունը, իսկ Հայաստանի վարչապետի պաշտոնակատարը այլ տերմին է օգտագործում՝ տարածաշրջանային տրանսպորտային կապերի ապահովշրջապակում։ Վարչապետը նշել է, որ խոսք է գնում եւ խոսք է գնացել բացառապես ենթակառուցվածքների ապահովշրջապակման մասին եւ ոչ թե միջանցքի։ Շնորհակալություն։ Ալիևի նման հայտարարություններին զուգահեռ Ադրբեջանի զինված ուժերը արդեն 20 օր է շարունակում են մի քանի ուղություններով մնալ Հայաստանի սահմաններից ներս։ Ավելին, նրանց գործողությունների հետևանքով հայկական կողմն ունի 1 զո և 6 գերի։ Վարչապետի պաշտոնակատարը իրավիճակը հանգուցալուծելու համար մայիսի 27-ին առաջարկել է Հայաստանի Ադրբեջանի սահմանին միջազգային դիտորդներ տեղակայել ու միաժամանակ հետքաշել զորքերը ելման դիրքեր։ Առաջարկից 5 օր անց գործնական ինչ քայլեր կան հետաքրքրվեցին իշխող խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցից։ Հանրային արձագանք առնվազն ԵԱՀԿ Մինսկի համանախագահության կողմից եղել է ընդ որում բոլոր համանախագահների մասնակցությամբ։ Մնացյալ գործընթացների հետ կապված վարչապետը վերջին 2 օրերի ընթացքում արդեն նշել է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է սկսել խոսել մնացյալ հարցերի հետ կապված, մնացյալ քայլերի հետ կապված, որն արել է իր առաջարկում, այն բանից հետո, երբ Ադրբեջանը արձագանքի գործընկերների, օրինակ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության գործընկերներին այդ առաջարկն ընդունելու վերաբերյալ եւ հայելանման կերպով հետքաշի զինված ուժերը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Ես կարծում եմ, այդ արձագանքից հետո մենք հաջորդ քայլը պետք է սպասենք գործնական քայլերի հենց ադրբեջանական զինված ուժերի կողմից։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները հայտարարել էին, որ սահմանային վեճերը լուծելու համար ուժի գործադրումն անընդունելի է։ Մակունցը ենթադրում է, որ նման արձագանքը նաև գործելու պատրաստակամություն է։ Դեռ ինչքան է պատրաստ սпасել հայկական կողմը, հարցին խմբակցության падգամավոր Սիսակ Գաբրելյանը արձագանքում է. Պետք է հասկանալ, որ սա մեխանիկական գործընթաց չէ։ Մեր կարծիքով արդեն Ադրբեջանի դաշտում է, այսինքն որոշողով ըստ էության իրենք են։ Եթե լինի համաձայնություն, գոնե դա կարծում եմ արդեն իսկ նախնական քայլ կլինի։ Իսկ հետագայում թե արդեն դիտորդները որ երկրից կլինեն, ինչ ժամանակահատվածում կլինեն, դա ավելի երկարատև կլինի։ Մենք նախ պետք է հասկանանք, արդյոք իրատեսական է հայելանման հետքաշումը զինված ուժերի, թե ոչ, եւ հետո անցենք հաջորդ քայլերին։ Շնորհակալություն։ Բայց ժամանակի առումով չեք կնեք հստակեցնում, ինչքան է հայկական կողմը դեռ պատրաստ սпасել, որտեղ գնդակը Ադրբեջանի դաշտում է որոշման առումով, բայց զորքերը մեր դաշտում են։ Դուք ճիշտ եք։ Հայկական կողմը այս պահին գործադրում է առավելագույն ջանքեր իրավիճակը կառավարելի պահելու եւ վերահսկողության տակ պահելու համար։ Մենք չենք կարող խոսել այն քայլերի մասին, հաջորդական քայլերի մասին, որոնցից առաջ պետք է հստակեցում մցվի այլ հարցերում։ Եթե դիտորդների տեղակայման առաջարկն ընդունվի, սահմանի լարվածությունը բավականին կթուլանա, կարծում է ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Իսկ առաջարկում ռիսկեր չեք տեսնում, հետաքրքրվեցին ընդդիմադիր падգամավորից։ Երբ որ կլինի այդ առաջարկը թղթային տարբերակով, բոլոր իր նյուանսներով, կարող եմ ասել, բայց բանավոր հրապարակային առաջարկի մեջ ես այնպես ինչպես որ ես եմ ընկալում, հասկանում թե ինչ են ուզում, վտանգ չեմ տեսնում։ Նկատենք, արդեն տևական ժամանակ է մեծությամբ երկրորդ խորհրդանական խմբակցություն Բարգավաճ Հայաստանը խորհրդանական ճեպազրույցներին չի ներկայանում։